Ինչ ասել Գարբաչովը, հարգելի բարեկամ, այս տեսանյութը պետք է յուրաքանչյուր հայ դիտի։ Գարբաչովը պայթեցրել է ողջամածանցը, նրա այս խոսքերը պետք է յուրաքանչյուր հայ դիտի եւ իմանա։ Շնորհակալ ենք, բաժանորդագրվում ենք եւ սեղմում լայք։ Պաստուխով, ծակ փուչիկը Հայաստանի ձեռքին, միացումից ռուս-թուրքական բոստան։ Թավշի տապալում ծրագրած պարտություն եւ Հայաստանը ռուս-թուրքական բոստան։ Սրանց պատճառները մատնանշող որոշ դիտարկումների անդրադառնանք նախորդ նյութով։ Բարձրաձայն մտորումները պատկանում են ռուս հայտնի վերլուծաբան Վլադիմիր Պաստուխովին։ Որքանով է կանխատեսելի ըստ նրա Ռուսաստանի ապագան։ Ավելորդ է ասել, որ դիտարկումները ուղղակի կապված են Հայաստանի հետ։ Պաստուխով. Իմ տեսակետից Ռուսաստանում հեղափոխությունը տեղի է ունենալու վաղթե ուշ, այն անցնելու է բացառապես էլիտայի միջոցով։ Այստեղ երկու պայման կա. Նախ, անհրաժեշտ է էլիտաների կոնսենսուս, եւ երկրորդ, վերնախավի ներսում ինչ-որ մեկը պետք է ձգան հանդիսանա։ Ես կարծում եմ, որ դա բանակը կամ քաղաքացիական ծառայությունները չեն, այլ ՖՍԲ-ն է։ Ինչպես եւ Անդրոպովի օրոք, այն կարող է դառնալ առավել անսպասելի փոփոխությունների ձգան։ Մենք նշել ենք Յուրի Անդրոպովի հեղինակած ԽՍՀՄ-ի կառավարելի կազմակերպման կաբան ծրագրի եւ դրա մաս կազմող միացում պլանի մասին։ Ահա թե ինչպես է պատկերացնում ավելի ուշ պերեստրոյկա կոչված Անդրոպովյան ծրագրի ընթացքը Պաստուխովը։ Անդրոպովը, որ հանդիսանում էր Հյուսիսային Կովկասում, նկատեց մի երիտասարդ Մարսկոմի քարտուղարի, որը լիովին կրթված էր ԽՄԿԿ համագումարի ոգով։ Լինելով մյուսներից ավելի լավ տեղեկացված անձնավորություն, Անդրոպովը հրաշալի պատկերացնում էր այն փակուղին, ուր հասել է ԽՍՀՄ-ն։ Նա ընտրեց երիտասարդ Գորբաչովին և նրա առջև դեպի իշխանություն տանող կարմիր գորգ փռեց։ Այնպիսի լոբինգ ծավալեց, որ նույնիսկ իր վաղ մահը և Չերնենկոյի հայտնվելը չկարողացան խանգարել Գորբաչովին գալ իշխանության։ Սա առնվազն ծրագիրը ավելի հեռահար էր, եթե չլիներ Անդրոպովի լոբինգը և աջակցությունը, Միխայել Սերգեյևիչը երբեք չէր ստանա Ռուսաստանը ներկայիս տեսքի բերելու հնարավորությունը։ Մեր կողմից կարող ենք միայն ավելացնել, որ առանց մոսկովյան ուղղորդման մնացած հայ էլիտան 1994-ից հետո անմիջապես մոռացավ Արցախը, Հայաստանի միացման մասին և ընթացավ առավելի հիմար ճանապարով, որ միայն կարելի էր պատկերացնել։ Պետք չէ սակայն կարծել, թե Ռուսաստանի պարագան այլ էր։ Վլադիմիր Պուտինի օրոք ըստ Պաստուխովի մոտավորապես նույնը տեղի ունեցավ իր ղեկավարած հսկա երկրի հետ։ Բանախոսը շարունակում է. Հիմա ես դիտում եմ Պուտինյան այս բավականին հավատարիմ վերնախավի վիճակը։ Աստիճանաբար այնտեղ սարսափն է աճում։ Աճում է կատաղությունը ու սեփական անվտանգությունը գոնե որոշ իրավական նորմերով ապահովելու ցանկությունը։ Ինչ իմաստ ունի այստեղ Ռուսաստանում ինչ որ հարստություն դիզել, եթե դա կարող են ցանկացած պահի խլեն ձեզնից, անկախ դրա ազնիվ կամ անազնիվ ծագումից։ Ահավասիկ, պրիմիտիվ վախը իբրև էլիտար կոնսենսուսի հիմք։ Հիմա ձգանի մասին. Ով է լավագույնս զգում էլիտաների վիճակը ու նյարդայնությունը։ Դե պարզ է, նրանք, ովքեր ծառայողական հերթապահություն են իրականացնում էլիտայի կողքին։ Այսպիսին է Վլադիմիր Պաստուխովի եզրակացությունը. Հերթի է կազմակերպման նոր ծրագրի ծավալումը։ Խնդիրը ժամանակի սղությունն է և միջազգային իրադրությունը։ Առաջին հերթին Թուրքիան։ Ներկայիս ընթացքով Հայաստանը կոչված է արյան գնով պատսպարել Կովկասից նահանջող Ռուսաստանին։ Կրեմլում ստրատեգիական պլանավորման տապալման և դրանից բխող նոր կաբանի հեռանկարը, ինչպես նաև իմպերիայի կախվածությունը իր նախկին ազգային հարվարձաններից տեսանելի էր դեռևս 2012-ին։ Այդտեղից տեսանելի էր նաև Սիրիա-Հայաստան կապը, իր թե դրական, թե բացասական երանգներով։ Դրականները պաշտոնական Երևանում չնկատվեցին, իսկ բացասականները իրականացան առավելագույնս աննպաստ սցենարով։ Կամ ազուրկ, գավառական մտայնությամբ հայկական վերևները իրենց քթի տակ ծավալվող երևույթների կողքից անհաղորդ ընթացան հանգեցին մի աղետի, որի առավել վտանգավոր արարները դեռ առջևում են։ Վլադիմիր Պաստուխովի նկարագրած ռուսական պայթած փուչիկը ձեռքին հեռու չես գտ։ Ազգային դրոշ, ազգային շահի հստակ ձևակերպված տեսլականը պետք։ Պատմական լուզեր, ձախորդ փանոս Ռուսաստան այդտեղ, բնականաբար չի երևում։
բաց կոմունիկացիաներ հայ բոլշևիկները դագաղներում շուռ եկան։ Պես արդեն տեղեկացրել ենք, թուրքական Սաբահը տեղեկացրել է, որ Անկարան ապրիլի 24-ին ընդառաջ գաղտնի դիվանագիտություն է վարում ԱՄՆ-ի հետ, քանի որ անհանգստացած է Վաշինգտոնին ստացած ազդակներից, թե ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հնարավոր է ապրիլի 24-ին կիրառի հայոց ցեղասպանություն արտահայտությունը։ Մասնավորապես նախորդ շաբաթ Թուրքիայի նախագահի խոսնակ Իբրահիմ Քելնը հանդիպել է ԱՄՆ-ի նախագահ անվտանգության հարցերով խորհրդական Ջեք Սալիվանի հետ և իթիվս այլ առարկությունների ասել։ Նման մի ժամանակահատվածում, երբ Կովկասում նոր կարգ է հաստատվում, եթե դուք ցեղասպանություն բառը կիրառեք, նշանակում է Կովկասում ամբողջ գործընթացը սաբոտաժի է ենթարկում։ Կովկասում նոր կարգը և գործընթացը ռուս-թուրքական համաձայնություններն են Հայաստանի դեմ ահաբեկչական պատերազմի և Հայաստանի տարածքը անվտանգության միջանցներով մասնատերու վերաբերյալ, որը ձևակերպվել է որպես հաղորդակցությունների բացում և որին երեք ԱԽՆ-ից է նվիրել Հայաստանի կառավարությունը։ 1921 թվականի պայմանագրերով Ռուսաստանը ու Թուրքիան ոչնչացրին Վիլսոնյան Հայաստանը, որը սպառնալիք էր դիտարկվում իրենց գոյության խնդրի առաջ կանգնած այդ երկրների համար։ Ըստ էության, ներկայում էլ նրանք կանգնած են գոյության խնդրի առաջ, և Կովկասում նոր կարգի հաստատումով Վիլսոնյան Հայաստանի արդեն մնացորդի ոչնչացումը բխում է դրանից։ Բացի այդ, թուրքական էքսպանսիայի ասպարեզ դարձող Անդրկովկասը իր Հայաստան հատվածով կատարյալ բուֆերի է վերածվելու այդտեղից նահանջող Ռուսաստանի համար։ Բնականաբար, ոչ վրացիները, ոչ էլ ադրբեջանցիները Ռուսաստանի համար արյուն չեն թափելու, ինչպես չթափեցին մեծ հայրենականի 4 տարիներին։ Մատաղացուն Նիկոլի, Արարատի զույգ արմենների ազգը ներկայացնող հայերն են լինելու, ինչպես եղան 2020-ի աշնանը Արցախում, ինչ այդ մեծ հայրենականում։ Թուրքիան ԱՄՆ-ը նոր արբիտրաժի վտանգ է սպասում ցեղասպանության ճանաչմամբ և ռուս-թուրքական համաձայնությունների սաբոտաժով, բարիկադների որ կողմում է Հայաստանը, հայ ժողովուրդը։ Նիկոլի և կոմպանիայի մասին չէ մեր հարցը, նրանց ավելի ճիշտ է հարցնել, որքան արժե Հայաստանը։ 2021 ապրիլի 24-ը այսպիսով հայ ժողովրդի գոյության գիծն է դառնում, ժողովուրդն էլ կորոշի, լինելու է թե ոչ, թե չի լինելու։ Մեծ պայքար է սպասվում հանուն Հայաստանի։Շնորհակալություն հարգելի բարեկամներ տեսանյութը դիտելու համար, շատ շնորհակալ ենք, մինչ նոր հանդիպում։